Հանկարծ բոլոր մարդիկ անհետացան եւ մնացիր միայն դու։ Ինչ ես կարծում, ինչ կզգաս եւ ինչ կանես։ Դե այդքի առաջի զգացողությունը որ գալիս է երկե մենակություն ու ամենասարսափելին դա դատարկություն։ Լինես մենակ, իմաստ չի լինի ապրելու, ստեղծագործելու։ Դե առաջին հերթին այդ մեծ սարսափը կնի։ Կգնա իմ ամուրի մուզատովկյանոսների մոտ, ո՞ն։ Բայց դե շուտ կհոգնեի։ Չեմ պատկերացնում առանց մարդկանց կյանքը։ Հաճելի է այն առումը, որ դու մեկ-մեկ դես քո հետ ես մենակ մնում ու ինչ զրույց ես բռնվում դու քեզ հետ, այդ հետաքրքիր է, լավ տաք պրոցես է, մուզաստրասպտով ինչքան տեղ կշմողակի։ Կարծում եմ կդիներ վախնալու ես մեծ աշխարում դիներ մենակ։ Չեմ պատկերացնում, որ իմաստ ունենա այդ կյանքը, որտեղ ես մենակ եմ։ Ես չեմ ուզենա լինեմ այն դեպքում։ Երբ մարդ արարածը մարդ է, երբ որ ունի շրջապատ, երբ ունի սիրելիներ, երբ ունի կողակիցներ։ Սկզբից հետաքրքիր կլիներ, բայց հետո կկարոտեի շատ մարդկանց ընդհանրապես մարդկությանը։ Սարսափելի կլինի։ Ինչ պատկերնի, հետաքրքիր չի եղնի։ Ես միայնություն սիրող մարդ եմ, բայց ես միայնություն չի էլ, ես պատիժը։ Այդ պահին կհասկանաս, թե ինչքան կարևոր է մարդը։ Իսկ նա մարդիկ որ չեն, կենթանիներ կլինեն, իսկ ես կենթանիների շատ եմ սիրում։ Կենթանիների հետ կապ։ Կծանոթանա ավելի մոտիկից աշխարհի բնության հետ, որովհետև հիմա մենք ամեն հնարավորություն չունենք ամեն ինչ անելու։ Այդ ազատությունը կգտնի։ Կոպի։ Մենակով հերու չես։ Ամենավախենալու բանն է մենակ մնալը։ Չեմ ուզում ես այնպես բան լինի, այնպես հարցեր ինձ մի տուր։ Չեմ ուզի երկար տևեց սա։ Դե քանի որ ես եմ այս մոլորակային մնացածը որ չնեմ ինձ դուք ման, այդքան էլ դա լավ չեմ ասկայից, որտեղ ուրիշ մարդիկ շատ տանք եմ կովրա, ինչ որ ազդեցություն ունեմ, պետք է Կյանքի երևի իմաստներից մեկ այն է, որ մարդկանց սիրես, հոգտանես, իրանք էլ նույնպես քեզ։ Սիրեք մարդկանց, սիրեք ձեր ընկերներին, սիրեք ձեր շրջապատը, սիրեք այն ամենը, ինչ որ ունեք, ու երբեք մի երազեք դիներ միայնակ։ Finished.